Հրապարակը գրում է դեկտեմբերի 14-ից 15-ը Հայաստանում տեղի է ունեցել դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների նախարարների հանդիպումը, որի կազմակերպման համար ԱԳՆ-ն կատարել է գնում Մարիամ Աբգարյան անհատ ձեռնարկատիրոջից 35 միլիոն դրամի։ Պայմանագիրը այս ձեռնարկատիրոջ հետ կնքվել է դեկտեմբերի 18-ին բուն միջոցառումից 3 օր անց, հարց է առաջանում, թե Մարիամ Աբգարյան ԱԳՆ-ին մատուցած ծառայությունը կազմակերպելու այդ միջոցառումը իրականացնելու համար նրա հետ չունենալով պայմանագիր ինչպես է իրականացվել։ Ըստ ամենայնի, հետո պայմանագրային ձևակերպում են տվել արդեն իսկ իրականացրածին։ Թերթը ԱԳՆ-ից փորձել է ճշտել հանգամանքները, գրավոր հարցում է ուղարկել և փաստում է, որ հարցերին պատասխանում են ուշացումով, իսկ ծառայությունները ստանում են նախապես առանց փաստաթղթավորման։ Մեկ այլ հոդվածում հրապարակը գրում է 3 կեսօրից հետո ԿՊՎ-ի փոխնախագահներ Վահագն Ալեքսանյանն ու Գևորգ Պապոյանը կենտրոնական գրասենյակում ընդունել են համայնքների ԿՊԱ-ական ղեկավարներին, հանդիպմանը ներկա են եղել գրեթե բոլորը։ Իշխանությունը որոշել է ընտրությունների շեմին բարելավել պոտենցիալ ձայն բերողների սոցիալական վիճակը, 2 ժամից ավելի քննարկում է եղել, խոսել են համայնքային բյուջեից, նշել, թե աշխատավարձերի բարձրացման հարց կա։ Արթիկի ղեկավար Անանիկ Հոսկանյանը առաջարկել է համայնքի ղեկավարների աշխատավարձերը գրեթե կրտնապատկել դարձնել 800,000, կարծիքներ են հնչել, որ միայն համայնքի ղեկավարներով խնդիրը չի լուծվի, պետք է վարչական շրջանների ներկայացուցիչների աշխատավարձերը ևս բարձրացնեն։ ԿՊԱ-ականները համայնքապետերին խոստացել են հաշվել հասկանալ։ Ժողովուրդն էլ գրում է, Հայաստանի ազգային ժողովը 23 թվականի ընթացքում էլեկտրոնային աճուրդ և գնանշման հարցում գնման ընթացակարգով ձեռք է բերել կահույք, խորհրդակցությունների սենյակի կահույք, ԱԺ-ի կարիքների համար փափուկ կահույք, նշված գնումների գործընթացը կազմել է 7.810.000 դրամ, սրան զուգահեռ թերթն արձանագրել է, որ խորհրդարանի 334-րդ սենյակի կահույքը գտնվում է անմխիթար վիճակում, նիստերի սենյակի սեղանները քերված են հնամաշ և ստացվում է ազգային ժողովը զվարճանքների ու տուրիստական այցերի համար պետբյուջեում միլիոններ ունի, բայց կահույքը մաշվում է, թերթը գրել է ազգային ժողովի Բաքու սրճարան է կառուցվում, ընդ որում ԱԺ աշխատակազմի ղեկավար Դավիթ Արաքելյանի ցուցումով դեկտեմբերյան ցրտին սալիկ ապատում են սրճարանի ճեմուղին։ Ժողովուրդը գրում է, Երևանի ավականու խմբակցությունները պատրաստվում են ավականու տարեվերջյան նիստին, Երևանի նոր ձևավորված ավականին դեկտեմբերի 26-ի նիստին կքննարկի 2024 թվականի բյուջեն ու զարգացման ծրագիրը։ Դրանք ներկայացնելու է քաղաքապետը, հաստատելու է ավականին, ի տարբերություն խորհրդարանի, որտեղ ԿՊ-ն մեծամասնություն է և ցանկացած որոշում կայացնում է միանձնյա, այստեղ խնդիրներ կարող է ունենալ ընդդիմադիր 3 խմբակցությունները միասին 34 մանդատ ունեն, ԿՊ-ն ու նրանց հետ համագործակցող հանրապետությունը 33, այսինքն դեկտեմբերի 26-ին ամեն բան կախված է ընդդիմությունից, գրում է թերթը։ Նաև թերթը տեղեկացել է, որ ավականու ֆրակցիաներն այսօր թեժ քննարկումներ են անում, հատուկ ֆինանսական խմբեր են ձևավորել, որպեսզի ուսումնասիրեն բյուջեն, ըստ այդմ որոշում կայացնեն։ Գնում են նիստին, թե ինչպես են քվեարկելու այդ օրը։ Առաջիկայում նաև ավականու ֆրակցիաները նիստեր կանեն, վերջնական որոշում կընդունեն։ Հրապարակը գրում է, Երևանի ավականու դեկտեմբերի 26-ի նիստը վճռորոշ է լինելու ոչ միայն այն պատճառով, որ օրակարգում մայրաքաղաքի բյուջեն են գրկված, այլև ահամկահարույց մի շարք նախագծեր, այդ թվում տխրահռչակ կարմիր գծերով առանձնացված ավտոկայանատեղիների գներն ավելի քան 13 անգամ թանկացնելու հարցը։ Ու չնայած ավականու ընդդիմադիր անդամների այդ նախագծի վերաբերյալ քննադատություններին, այն տապալելու ու չընդունելու մեկ ճանապարհ կա՝ միասնական բոյկոտը, այլապես նրանք կիսելու են ԿՊ-ի հետ պատասխանատվությունը։ Երևանի իշխանությունները ԿՊ հանրապետություն կոալիցիան, ինչպես հայտնի է, չունեն ձայների մեծամասնություն քվորումի և նիստեր գումարելու համար։ Սակայն եթե ավականու գետ 1 ընդդիմադիր անդամ ներկա գտնվի նիստին, այն կկայանա ու կարևոր չէ, այդ ընդդիմադիրը դեմ կքվիարկի, չի քվիարկի, թե կողմ կլինի, նկատում է թերթը։ Մեկ այլ հոդվածում հրապարակը գրում է, որ քնչական կոմիտեում պատրաստվում են ամանորին, ինչի առիթով գնումներ են կատարել, գնել են կես լիտր նայերի կոնյակ 16 շիշ ընդհանուր 560,000 դրամի, կես լիտր կոնյակ աղթամար 46 հատ ընդհանուր 644,000 դրամի, նույն կոնյակից 0.7 լիտր տարողությամբ 10 շիշ 190,000 դրամի, կոնյակների հավաքածու աղթամար 8 հատ 176,000 դրամի, շոկոլադների հավաքածու
Փարիզյան սուրճ, գետնանուշ եւ այսպես թերթը թվարկում է տոնական մենյուն ու նշում, որ այլ կերպ ասած քնչականում որոշել են թեթև սուրճի սեղան դնել, հիմնական շեշտը դնում են խմիչքների վրա, մինչդեռ Երևանի վարչական շրջաններում տոնական ճոխ սեղաններ կդրվեն քրչիկ, տժժիկ ավելուկի գնդիկներով։ Ընդհանուր քնչականի ամանորյա սեղանի համար ծախսել են 1.796.000 դրամ։ ԿԿ-ից թերթը փորձել է պարզել, թե ինչ նպատակի համար են արվել գնումները, պատասխանել են, որ ամանորով պայմանավորված արարողակարգային ներկայացուցչական նպատակով է իրականացվել։